Հայաստանում երաշտակ 20-25 օրը տեղումներ չկան եւ փոխանակ իշխանությունը հայտարարի այս մասին եւ օգնի գյուղացում շարունակում է սուտ խոստումներ տալ։ Ըստ Հրաչ Բերբերյանի, Տիգրան Ավինյանը Շիրակի մարզում հայտարարել է, որ ջրի խնդիր չի լինի։ Ուղղակի հասկանալա պետք։ Եթե Կարուտի ջրամբարը ընդամենը 4-5 միլիոն խորանարդ մետր ջուր է 16-ի փոխարեն եւ չեն լծրել այդ ջրամբարը մի տոննավոր եւ որ արփիլիջը 70 տեսակ հիմա ինչ են ուզում անել։ Մի միտումնարը հիմնավորելու որ այնտեղ ուրեմն պատճարի պրոբլեմ կա, վթար կարող է լինի, այդ պրոբլեմը կսկսի 16-17 միլիոնից հետո։ Այսինքն մենք 15 միլիոն խորհարդ մետր հանգիստ կարող ենք արդյունքի դրամարում ջուր բայր եւ այս վիճակը չունենալ։ Գյուղատնտեսության նախարարությունը փակեցին 3 տարի է սուտ թվերով խափում են, Հրաչ Բերբերյանն է շարունակում, խոսում արմավիրցիների ճանապարհ փակելու մասին, ոռոգման ջուր չունեն։ Մենք այս սեզոնին երբեք ոռոգման խնդիր չենք ունեցել։ Նամանան այս տարի, որ ուրեմն հորդարա տանձրևները կային եւ ջան հաշերջի շերտի քանակ ունենք։ Մեր ջրամբարները լեփրեցուկ դիլեր, ինչով են զբաղված։ Ագրարագյուղացիական միավորման նախագահին լուրեր են հասել, որ ինչ որ մի օլիգարխ պատրաստվում է ոռոգման համակարգը գնել եւ ջուրն ավելի բարձր գնով վաճառել գյուղացուն։ Չնայած հիմա էլ գինը ցածր չի, ասում է Հրաչ Բերբերյանն ու խոստանում՝ թույլ չենք տա։ Սրանք էշի ականջը քնած անբար են անում, ուրեմն այդ մի երկու հատ անհայտ երևույթ քաղաքական դեպքեր կան, հերթ են կանգնել, որ պաշտոններ ստանան։ Այսօր ջրային կոմիտեն ո՞վ է ղեկավարում։ Ինչ մասնագետա։ Պարոն վարչապետ, որ աշխատանքի ես դրա հաշվի առել ես, այդ մարդը ինչ մասնագետա։ Թե քաղաքական շատ կներես ամբարեական մարդիկ են պետ, որ պաշտոններ ստանան, հա, հերթ կանգնած։ Աշտանը կարտոֆիլը կթանկանա, խնդիր կունենանք նաև հացահատիկի մասով։ 100 000 տոննա Ղարաբաղի ծորենը մենք կորցրեցինք։ Մի հետ կամել ես այս երաշտից կկործրենք հայկական ծորենը, արդյունքում կգնանք ուրիշ տեղից կմուրանք, որ ծորեն բերենք։ Վարդենի սում էլ անասնապահության հետ կապված խնդիրներ կան։ Հայաստանում գտնվող թուրքը շարունակում է անասուն գողանալ եւ զրո արձագանք իշխանությունից, ասում է Հրաչ Բերբերյանը։ Մեր բանակը որտեղ է, ինչով է զբաղված։ Իսկ ոստիկանն ենք, էլի փողոցները կսած, թող տարեն այն սահմանամերձ գոտի, էլի, թող սահմանապահեն։ Նաև գյուղատնտեսության մեջ առկա խնդիրները կլուծվեին, եթե հունիսի 20-ին ճիշտ ընտրություն կատարվեր, չեղավ, Հրաչ Բերբերյանի խոսքով։ Մնում է, որ իշխանություններն այնպես անեն, որ մահվանից հետո գոնե գերեզման ունենան։ Ինչ վերաբերում է նոր ընտիր խորհրդարանին, այն երկար կյանք չի ունենա։ Ագրարագյուղացիական միավորման նախագահի պնդմամբ դավաճանները կգնան։ Լիլիթ Կասյան, Տերապետ։